ուներ լինեին քաղաքական։ Ուրեմն գործարանները շատ լավ տրամադրություն ունեն։ Մենակ նորից եմ ես ձեզ ասում, մեր լրագրողները ձեր ցավը տանեմ, Խաչաձև, Մոտիլովկեք, ավելի հետաքրքիր լինի, եսի ինչ որ ուզում եք բոմբ տրաքացնեք, արդեն տրաքի բրծեք։ Ցավը տանեմ, մարդ ասում է, բարիկադները արդեն քանդել ենք, հիմա պետք է կարողանանք ամեն մեկը իր գործը կատարի, կարողանանք իր նարության սահմաններում աջակցեն, կառուցեն, աշխատատեղեր լինի, որ ասենք թե ամեն ինչ նորմալ է։ Դրանք հնարավոր է համագործակցության արդյունքում կյանքի կոչվեն, թե որ մեծամասնություն չեք կմնա այդպես օդում կախված։ Ուրեմն ես ձեզ այն անգամ էլ ասեցի, 17 թվականի խորհրդանական ընտրությունների ժամանակ էլ ասեցի, որ իմ գործընկերները ասել էին 50 միլիարդ ներդրում, որ ես ասի մեր բյուջեն 2.5 միլիարդ է, ասեցի 15 միլիարդ, եւ որ կարանք, եթե մենք ասենք մեծամասնություն ենք, 15 միլիարդ ներդրում բերեն մեր գործընկերները։ Ժողովրդացին Ծառուկյանը բլեֆ արեց։ Համապատասխան իմ գործընկերոջը զանգել է, որ ինքը հերթանգերությամբ ելույթ ունեցավ եւ ասաց, մենք պատրաստական ենք դնելու, անելու։ Հիմնական մյուսը, որ մենք քաղաքապետի ընտրությանը ասացինք, եթե դուք տեսաք, եկել են 22-ից 38 քաղաքապետ, մարդիկ եկել էին ներդրողներ, եկել էին քաղաքական գործիչներ, համապատասխան ասելով, չափելով, ինչ որ անհրաժեշտ է, որ ես ասում եմ Երևանում միջին խավը, որը կազմա Երևանի 65-70%-ը, որ 30 տարի տուն չի ստացել, տուն չի գնել, կարողա դուք կասկածեք իմ ասածի մեջ, որ բնակարանը 7-8% հարս, փեսա, չգիտեմ, տղա, թոր, քուր, ախպեր, սաղ հետ երկու սենյակում են քնում, որ պետք է մի հատ քայլ կատարի, որ 65,000 դրամով 8 տարում մարդը կարողա 50-40 տեր լինի, որ լիֆտերը բերե նայեն, ասենք թե տրոսներն ա, մոտորներն ա, կահավորանքն ա, այդ պլաստիկատն ա, ռոլիկներն ա, եկել էին ավտոբուսները, որ ասում էին պետք է էլեկտրական լինի, քանի որ բենզին ու ասենք թե սալարկեն թանգեր, ձեզ ասացի գիտեմ բյուջեին գումար չկա, չենք սպասելու ոնց որ մինչև բյուջե գումար լինի, մենք հաղթելու դեպքում անմիջապես մեր աշխատանքները սկսելու ենք, բայց քանի որ ես նորից եմ ասում, հիմա էլի մենք աշխատել ենք, բայց իմ ասածները արդեն ես դամ պատասխանատու չեմ, պատասխանատու է ով հաղում հավատացել եք, մենք միայն կարանք մեր 5 ավականիով համապատասխան մեր ժողովրդի բողոքի ձայնը բարձրացնենք եւ համապատասխան հաղթողներին հիշեցնենք նրանք ժողովրդին ինչ են խոսք տվել։ Ես ամեն ինչ անելու եմ, կապ չունի, բայց դուք ճիշտ հասկացեք, ամեն մեկը, ամեն մի մեծ աշխատող պետք է վստահություն լինի, երաշխիք լինի, գարանտ լինի, որ այդ մարդ հենց այնպես փողատերը փող չեն դնա։ Որ դուք շփվում եք ներդրումներ անելու Հայաստանը, ներդրումային դաշտը։ Դե հիմա ուզում եք, արդեն տեսնում եք, կա, բայց մենք պետք է նորմալ ջեր պահենք, մարդիկ վստահ լինեն, հասկանում ես, որ մարդկանց գնատես, հարգես, տեղ տաս։ Ես բոլորին ասել եմ, հիմնականում մեր երկրի դերները բաց են օրենքի օրինականության սահմաններում, պատրաստ են գալ, մնացածը քննարկենք, գործերը զարգացնենք, այսօր Մեջուկակա եւ ասենք Ռուսաստանն է եւ Եվրոպան է, որ կա։ Պարոն Ծառուկյան, դուք մշտապես աշխատել եք, ծանոթ եք այդ ներդրումների հետ կապված ձեր կապերը եւ այլն, մշտապես եղել ներդրումների Հայաստան։ Ես ուզում եմ հասկանալ նախկին եւ ներկա իշխանությունների միջեւ, երբ որ զուգահեռներ անցկացնեք, ներդրողների համար վստահելի միջավայր ավելի շատ երբ փոխվել է։ Ասենք թե գալիս են իմ գործընկերները, որ աշխարհում մեկ հարգանք կա, ճանաչում կա, ասենք թե երաշխիքը ես եմ, բայց ես էլ եթե բան եմ ասի, ուրեմն ես իմ ասածին տեր եմ լինում, հիմա իմ ուզածը ոչ թե երաշխիքը ես լինեմ, երաշխիքը մեր պետությունը լինի, կառավարությունը լինի, դա օրենքներ են, որ խորհրդանական ընտրություններից հետո քննարկենք, կձևավորենք բոլոր պայմաններն, որ ասեն ամեն ինչը ճիշտ կլինի։ Այսինքն հիմա արդեն իշխանությունների վրա էլ է հույս դնում։ Մենք բոլորի վրա էլ հույս ենք դնում, նույնիսկ ցեմ ասում, հիմնական խորհրդանական ընտրություններից հետո համատեղ այն մտահոգիչ հարցերը, որ կան հիմնական գործարարի ներդրողի համար, պետք է լրի պարզաբանումները լինի, օրենքով ընդունվի, որ արդեն ասում են, ոչ թե երաշխիքը Ծառուկյան Գագիկը լինի, այլ երաշխավորը կլինի պետությունը, կառավարությունը, որ մարդիկ օրինական կարգով կգան, ու այսօր էլ բոլորն էլ գիտեն, որ ամեն ինչ փոխվել է, հետևողական է, ցանկացած ազանգի հետևից գնացող կա, հետևող կա, միայն մնում է, որ մենք արդեն ամեն մեկը իր հնարության սահմանում կարողանա կազմակերպել իր պետությանը, իր ժողովրդին տեսանը օգուտ տա։ Ծառուկյան, դուք միշտապես ասում եք, որ այս վերջին հարցը դուք ասում եք, որ ասա, հնարքի մենալու խորհրդանական ջերի, որ
ուժերն են դրանք, ինչ որ քննարկում։ Դեր ժամանակ չեմ ունեցել, եղբայր ջան։ Ես քեզ մի հարց նորից ասեմ։ Ես բոլորիդ ներկայությամբ ասում եմ, երբ որ Նիկոլ Փաշինյանին, Սասուն Միքայելյանին, Արդ Միրզոյանին ձերբակալել էին, դեր ոչ մեկի մտքով չէր անցնելու, որ Սերժ Սարգսյանը հրաժարական գտա, դա հրաշք էր, չէր տա։ Բայց որ մինչև դա տալը, ես ասենք թե հայտարարել եմ, որ ամբողջ թիմով պաշտպանում եմ իմ գործընկերներին և բոլոր պատանին ասել եմ, որ մենք թույլ չենք տա խորհրդարանում, երկրորդ օրը պետք է լսումներ լիներ, որ իրանց անձեռնամխելիությունից զրկեին, մենք ասել ենք և հարցը չբերեցին խորհրդարան, և այդ հարցը և համապատասխան լուծեց, իսկ մենք պարոն Փաշինյանի հետ, որ հանդիպեցինք, ստորագրեցինք, պարոն Փաշինյանը դա հաստատեց, որ այո, մենք մասնակից, աջակից ենք եղել շարժմանը, հասկանալ թե…